Բարի ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Մենք ուշի ուշով հետևում ենք բոլոր իրադարձություններին եւ հասկանում ենք, որ առաջիկա ընտրությունները կարող են մի փոքր բարդ թվալ, բայց չվախենաք, չհուսալքվեք, գոտեպնդվեք, որովհետեւ մեր քաղաքական երկնակամարում ծագել է նոր աստեղ, նոր կուսակցություն, եւ այդ կուսակցության անունն է Եղբայրության կուսակցություն։ Այդ կուսակցության ղեկավարը, լիդերը, ուսը, բռունցքը Կիմ Կալենցն է, նրա թիվը քվեաթերթիկում 0-ն է, 0-ն մեր ապագան է, 0-ն այն մաքուր կետն է, այն մաքուր էջն է, որից մենք պետք է սկսենք մեր պատմության նոր էջը։ Մեզ հաճախ հարցնում են, ինչու 0, ինչու հատկապես 0։ Ընկերներ, 0-ն անվերջների մեջտեղում գտնվող այն կետն է, այն մաքուր թուղթը, որի վրա առաջնորդը պետք է գրի մեր նոր պատմությունը։ Նրա հայացքի մեջ 0 սուտ կա։ Նա անտրտում ու սիրալիր կերպով քաղաքացիներին ներկայացնում է մեր նախընտրական ծրագրի դրույթները։ Հիմա ես եւս կներկայացնեմ մեր ծրագրերից մի քանիսը։ Բազմակարծության զրոյացում։ Մենք կբուժենք ձեզ, դուք կլինեք միասնական ու հարթ, ինչպես 0-ն, 0 շեղում ընդհանուր գծից։ Ազատության բեռի զրոյացում։ Ազատությունը ծանրություն է, որը դուք չեք կարողանում կրել։ Մենք վերցնում ենք այդ բեռը ձեր ուսերից։ Ահա այսպես առաջնորդի հուժկու բռունցքի տակ կմամլվեն այս օտարածին երևույթները։ Իսկ մեր կուսակցության նշանաբանն է. «Տուր ձայնդ, տուր ձեռքդ, եկ մեզ հետ»։ Եվ ուրեմն, կեցցե առաջնորդը, կեցցենք մենք, կեցցե կուսակցությունը, ուրա!